Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը և World Vision Հայաստանը ներկայացնում են։ Հղիությունը հիվանդություն չէ, ընդհակառակը հրաշք է, աստոմատը խառն է, կարծեք թե երեխայի լույս աշխարհգալու մեջ։ Բնության մեջ հրեկինը ամենագեղեցիկ կայացում, իհարկե ամուսները պետք է ավելի հավատարիմ լինեն իրենց կնոջը, ընտանիքին, ավարտել ուշադրություն։ Որովհետև մայրությունը ոչ միայն վերգրանքի, այլև ինչ-որ չափով պատասխան։ Եթե դուք խղեք, ապա պահեք կապը, մասնագետին։ Սիրելի հայրենի, առողջ մանուկ ունենալու երաշխիքը ձեր ձեռքերում։ Խելայեղ այս կյանքում շատ մարդիկ փակել են իրենց հոգու աչքերը և ասում են, որ այլևս հրաշքներ չկան, դրանք չկան մեր կյանքում և չեն կատարվում։ Ուրախություն բոլորիս և հարս Աստծո, դրանք միշտ մեր կողքին են և դրանք միշտ կատարվում են։ Աստծո մեծագույն հրաշքներից մեկը դա նոր կյանքի ծնունդն է երեխայի լույս աշխարհգալը։ Ինչպես պատրաստվել հղիության, ինչ մասնագետի դիմել, երբ հետազոտվել, ինչպես անցկացնել հղիության թեստ, ինչպես նվազեցնել հղիության սկզբնական շրջանի բնորոշ գանգատները, այս ամենի պատասխանը և ավելին, մինչ բեղնավորման փուլի և առաջին եռամսյակի մասին պատմող ֆիլմում։ Ես պատրաստվում եմ հղիանալ ու գիտեմ, մեջ շատ մեծ հույսեր ու զգացմունքներ են առաջացել։ Ես ուրախ եմ, որ շուտով մայրանալու եմ։ Ես հոգեպես պատրաստ եմ այդ կարգավիճակին և գիտեմ, որ առողջ երեխա ունենալու համար նախ պետք է ճանաչել քո ֆիզիոլոգիական հնարավորությունները, որի համար էլ պետք է նախև առաջ մասնագետների խորհրդատվությունը։ Եթե ձեր ընտանիքում կա որևէ բնածին փոխանցվող հիվանդություն, կամ եթե ընտանիքում արդեն առկա են հիվանդ երեխաներ, ապա, մինչ հղիանալը, հարկավոր է դիմել մանկաբարձ գինեկոլոգին, ստանալ խորհրդատվություն, հետազոտություն և հետո նոր հղիանալ։ Ժառանգական գործոնից բացի կան նաև զանազան վարակներ, որոնց կրողը երբեմն չի էլ կասկածում դրանց առկայության մասին։ Հետևաբար ամուսինները պետք է ժամանակին հայտնաբերեն դրանք և բուժում ստանան, որպեսի առողջ երեխա ունենան։ Պետք է փոխել աշխատանքի որոշակի տարեր, դարձնել աշխատանքը ոչ ամբողջովին նստակյաց և լարված ու նյարդային աշխատանքը փորձել մեղմել տարբեր միջոցներով։ Եթե կինը աշխատավայրում տեղեկացնում է, որ հղիացել է, ղեկավարությունն իրավունք չունի այդ փաստի հիման վրա նրան ազատել աշխատանքից։ 6 ամսվա ընթացքում ընդհանրապես բացառեք ալկոհոլը, ծխախոտը, էլ չեմ ասում թմրադեղերի մասին, բայց երևի թե նշեմ մի անգամ էլ, որ սրանք երեխայի զարգացման արատների պատճառ կարող են հանդիսանալ։ Այդ նախապատրաստական փուլում կարգավորեք նաև ձեր քաշը։ Ոնց ենք որոշում քաշը, ես հուսով եմ, որ դուք գիտեք, բայց երևի ավելորդ չի հիշեցնել, որ դա որոշում է մարմնի զանգվածի ինդեքսով։ Քաշը բաժանվում է հասակի քառակուսում, կոչվում է մարմնի զանգվածի ինդեքս, և նորմայում դա պետք է մոտորապես 19.8-ից 19.9-ից լինի մինչև 25.9։ Դժվար է անցնում հղիությունը և երեխայի ապագա առողջության խնդիր կարող է լինել, եթե դուք ունեք ավելորդ քաշ կամ ճարպակալում։ Աշխատում եմ վերահսկել իմ քաշն ու սննդակարգը, որովհետև սննդակարգից է մեծ մասամբ կախված քաշի փոփոխությունը, և սննդակարգն է, որ ապահովում է անհրաժեշտ վիտամինների քանակը։ Ամենաառաջինը իհարկե ֆոլատթունը, որը ձեզ խորհուրդ կտան ընդունել։ Ֆոլատթուն կա իհարկե շատ սննդամթերքների մեջ, բայց ապահովության համար դուք դա խմելու եք հապերով, որովհետև ֆոլատթուն կանխում է երեխաների ներվային խողովակի զարգացման արատները։ Դրանով իսկ այդ զարգացումը արդեն վերջանում առաջին տրիմեստրում, դրա համար սկսում ենք մինչև հղիությունը և շարունակում ենք հղիության սկզբում։ Ձեր սննդակարգը կազմելիս խորհուրդ ենք տալիս ներառել սննդային բուրգում պատկերված սննդային խմբերից։ Բուրգի հիմքը կազմում են հացը, հացազգիները, ձավարեղենը և դրանցից ստացված մթերքը։ Հաջորդ խումբը, որը շատ կարևոր է, դրանք մրգերն ու բանջարեղենն է, որը օրվա սննդակարգում պետք է ներառվեն 5-6 տեսակի։
Այնուհետև սննդային բուրգում պատկերված են սպիտակուցները։ Դրանք երկու խմբով են պատկերված։ Երրորդը կաթը կաթնամթերքն է, պանիր, կաթնաշոր, մածուն, պանիրների տարբեր տեսակներ և իհարկե շատ կարևոր են կենդանական ծագման սպիտակուցները։ Միս, թռչնամիս, ձկնեղեն, ձու, իսկ այն կանայք, որոնք բուսակեր են, կարող են օգտագործել և ներառել լոբազգիներ, լոբի, ոսպ, ոլոր։ Սնդային բուրգի գագաթում պատկերված են այն մթերքները, որոնցից կամ պետք է խուսափել, կամ սահմանափակել, ճարպերից, հեշտ յուրացվող ածխաջրերից, քաղցրեղեն, հրուշակեղեն, պաղպաղակ և բոլոր ճարպերը ցանկալի է փոխարինել բուսական յուղով։ Ընդ որում, հրաշալի կլինի, եթե դուք կարողանաք ներառել կտավատի յուղը, որը իրենից ներկայացնում է օմեգա 3 և դարերով արդեն անցել է իր փորձությունը։ Դեռ չեղացած այնքան հարցեր են կուտակվել, և գիտեք հետաքրքիրն ինչն է, որ դու ինքդ չես կարող որոշել քո ապագա երեխայի սեռը։ Դա կյանքի մի անակնկալ է, որը որ դու տարբեր կերպ ես ընդունում։ Տղա թե աղջիկ, աղջիկ թե տղա, գլուխ կոտրուկ, որը միայն բնությունն է լուծում։ Սովորաբար երեխայի սերը կապում են կնոջ հետ, սակայն սա մոլորություն է։ Ամուսինն ունի բեղնավորմանը մասնակցող X և Y քրոմոսոմներ, կնոջ մոտ դրանք երկուսն էլ X են։ Եթե բեղմնավորմանը մասնակցի տղամարդու X քրոմոսոմը, ապա կստեղծվի աղջիկ երեխա, իսկ ամուսնու Y քրոմոսոմի մասնակցության դեպքում կստեղծվի տղա երեխա։ Հետևաբար, բոլոր տղամարդիկ երեխայի սերի խնդիրը պետք է կապեն իրենց օրգանիզմի առանձնահատկությունների հետ։ Գիտեք, երբեմն մտածում եմ, որ հնարավոր է զույգ երեխա ունենամ, և հետաքրքիրն այն է, որ զույգի ստեղծումն էլ չի կարելի պլանավորել։ Եթե կնոջ և իր և կամ ամուսնու տոհմագրության մեջ կան զույգ երեխաներ, և եթե կնոջ տարիքը գերազանցում է 35-ը, այս պարագայում մեծանում է զույգ երեխա ունենալու հավանականությունը։ Երկվորյակ երեխա ունենալը թեև շատերին ցանկալի, բայց 80 ծննդից մեկի դեպքում է հավանական։ Բեղմնավորում ինչպես է այն տեղի ունենում։ Սեռական հարաբերության ժամանակ տղամարդու սերմնաթափման հետևանքով միլիոնավոր սպերմատոզոիդներ տեղաշարժվում են կնոջ հեշտոցով, այնուհետև արգանդով դեպի արգանդափողը։ Մի քանի հարյուր սպերմատոզոիդներ ուղղվում են դեպի արգանդափողում գտնվող ձվաբջիջ, ճիշտ այնպես, ինչպես տղան ընդառաջ է գնում իրեն շատ դուր եկող աղջկան։ Միայն մեկ սպերմատոզոիդի հաջողվում է ճեղքել ձվաբջիջի պաշտպանական շերտը և թափանցել նրա մեջ։ Ձվաբջիջի և սպերմատոզոիդի կորիզների միաձուլման պրոցեսը կոչվում է բեղմնավորում։ Բեղմնավորումից է սկսվում սաղմի հետագա զարգացումը։ Բեղմնավորումից մինչև արգանդի խորոջ ընկնելը տևում է 4-5 օր, այդ ընթացքում կատարվում է բաժանումներ և արդեն թթենու հատիկ հիշեցնող սաղմը ընկնում է արգանդի խորոջ։ Երբ զգացի պարբերականս 3-4 օր ուշանում եմ, տեղատնից տեստ գնացի, անցկացրեցի և ձողիկի վրա երկու գիծ երևաց, ես հղի եմ։ Այսպիսով, պարզագույն սաղմնային բջջից մինչև լույս աշխարգալը տևում է 9 ամիս կամ 280 օր։
Մասնագետները հղիության ընթացքը բաժանել են 3 փուլի, որոնք կոչվում են երամսյակներ։ Առաջին երամսյակը տևում է մինչև հղիության 13-րդ շաբաթը։ Այս շրջանում սաղմը շատ զգայուն է և առավել մեծ է վիժման վտանգը։ Մինչև հղիության 5-րդ շաբաթը պարզագույն բջիջներից առաջացած գոյացությունը, որը մասնագետները սաղմ են կոչում, կմեծանա։ Ավելին, նրանում կդրվի բոլոր կարևոր օրգանների հիմքը։ Հղիության 5-ից 6-րդ շաբաթները նորաստեղ սաղմի համար անչափ կարևոր են, որովհետև նա կունենա մտածելու, տեսնելու, քայլելու, բարևելու, պատասխանատու օրգաններ. գլխուղեղ, աչքեր, ձեռքեր և ոտքեր։ Եվս մեկ ուշագրավ փաստ. Ընդամենը 15 օր գոյացած մեր անանուն մանկիկի մոտ նույնիսկ սիրելու պատասխանատու օրգանն է ձևավորվում։ Ավելին, ժամանակակից բժշկությունը հատուկ սարքերի միջոցով կարողանում է որսալ այս անծանոթ մարդուկի սրտի բաբախները։ Եթե արդեն հղիության փաստը հաստատվել է, հղի կինը ազատվում է վտանգավոր աշխատանքներից, մասնավորապես, եթե կա պրոֆեսիոնալ վնասակարություններ, նման դեպքերում կինը տեղափոխվում է այլ աշխատանքի, պահպանելով նրա աշխատավարձը։ Ես հիմա հաճախ եմ մտածում իր բալիկի մասին, նրան պետք է առողջ և ուժեղ մեծացնել, կյանքը այնքան խնդիրներ կառաջադրի, իսկ մենք ծնողներս ի՞նչ կարող ենք նրան տալ։ Տարօրինակ կլիներ, եթե հղի կինը տագնապներ չունենար։ Հարկավոր չէ լինել չափազանց լավ մայր, պետք է լինել բավականաչափ լավ մայր։ Հղիության առաջին երամսյակի ճիշտ կեսից, 6-րդ շաբաթից հնարավոր է, որ կինը ներկայացնի բնորոշ գանգատներ։ Մեծացած արգանդը սեղմում է միզուկի վրա, և կինը հաճախ կարող է ունենալ հաճախամիզություն։ Եթե չկա այլ երևույթներ, իրենց հղիության փաստը զգում են հեշտոցում ոչ հաճելի քորի զգացողությամբ։ Սակայն, եթե միայն քսուկում է հայտնաբերվում սնկեր և կինը չունի որևէ կողմնակի կլինիկական դրսևորում, ապա բուժել անհրաժեշտ չէ։ Ես գիտեմ, որ ամենասովորական թվացող արբուխն էլ կարող է հղիների համար ճակատագրական լինել։ Եվ մտածում եմ, ինչպես խուսափել դրանից։ Կինը պետք է հնարավորինս խուսափի նախադպրոցական և դպրոցական երեխաների հետ շփումից, որովհետև շատ հաճախ անմեղ թվացող մանկական ինֆեկցիաները կարմրուղ, կարմրախտ, ջրծաղիկ, հա, էպիդեմիկ պարոդիտ, այսպես կոչած խոզուկը, հղի կնոջ համար և հատկապես պտղի համար ունենում են կործանարար ազդեցություն։ Սովորաբար երկրորդ և հաջորդ անգամները ծննդաբերած կանայք սեփական փորձառությամբ առավել տեղեկացված են հղիության ընթացքին և գիտեն, որ ֆիզիկական ծանրաբեռնվածությունը հատկապես սկզբնական շրջանում վիժման վտանգ է պարունակում։ Սովորաբար վիժման ռիսկերի դեպքում խորհուրդ չի տրվում զբաղվել մարմնամարզությամբ կամ յոգայով, եթե զբաղվում են, ապա խիստ անհատական հրահանգիչի հսկողության տակ։ Հղիության ընթացքում դժբախտաբար կարող են առաջանալ որոշակի բարդություններ, որոնց դեպքում, եթե հղին շտապ դիմի բուժօգնության, կարող են կանխվել հետագա բարդությունները։ Որոնք են դրանք? Ցավ, ցանկացած տեղակայման, որովայնային ցավ, գլխացավ, հատկապես հղիության երկրորդ կեսում վեր ստամոքսային շրջանի ցավը, արյունային արտադրություն ցանկացած քանակությամբ հղիության ցանկացած ժամկետում, երրորդ անհանգստացնող ախտանիշը, դա իհարկե տեսողության խանգարումներն են, երբ տեսողությունը դառնում է աղոտ, աչքերի առջև կարծես թե բծեր են առկայծում, մրջյուններ են թրչում, մշուշոտ է դառնում տեսողությունը։ Մյուս խումբը, դրանք ընդհանուր օրգանիզմի հիվանդությունների հետ կապված խնդիրներ են, երբ առաջանում է տեղնություն, բարձր ջերմություն, անզուսպ փսխումներ, փոլուծություն, սրանք նույնպես
սիմպտոմներ են, որոնք պետք է դիմել բժշկական օգնության։ Առաջին այցը մանկաբարձ գինեկոլոգին պետք է լինի հղիության մինչև 12 շաբաթական ժամկետը։ Բուժաշխատողը մանրակրկիտ տվյալներ կհավաքի ձեր և ձեր ընտանիքի առողջության մասին։ Չպետք է թաքցնել ժառանգական կամ ձեռքբերովի հիվանդությունները։ Այսպիսով դուք կվտանգեք ձեր և երեխայի առողջությունը։ Այն, ինչ դուք կհամարեք մանրուք, գուցե մասնագետի համար կարևոր տեղեկություն է։ Մասնագետները կկատարեն մի շարք հետազոտություններ։ Հետագայում ամեն այցի ժամանակ հետազոտության արդյունքները կգրանցվեն հղիության քարտում և ձեր օրագրում։ Դուք կարող եք ընտրել ձեր բժշկին և կոնսուլտացիա այցելել միայն նրա մոտ։ Առաջին երձայնային հետազոտության մտնելիս շատ հուզված ես լինում, որովհետև առաջին անգամ է դա քո մոտ, և երբ տեսնում ես և լսում ես, որ քո մեջ կյանք է բաբախում, չգիտեմ, դա մեծ երջանկություն է, և երբ արդեն տեսնում ես, որ հղիությունը բնականոն է ընթանում, արդեն շատ ավելի հանգիստ ես լինում։ Գերձայնային պատկերը ավելի տեսանելի է, երբ կինը հետազոտվում է լիքը միզապարկով, այդ պատճառով անհրաժեշտ է խմել մեծ քանակությամբ հեղուկներ և չմիզել 1 ժամ մինչև հետազոտությունը։ Կարող եք նաև վերցնել պտղի տպված պատկերը, շատերն այն համարում են երեխայի առաջին լուսանկար։ Ես իմ բալիկին դեռ մի քանի ամիս կրելու եմ և պատրաստ եմ համակերպվել իմ արտաքին բոլոր փոփոխություններին։ Կնոջ համար շատ կարևոր է և ակնհայտ է տեսքի փոփոխությունը։ Բայց մենք շատ լավ գիտենք, որ հղի կինը մի յուրահատուկ գեղեցկության սիմվոլ է իրենից ներկայացնում։ Մի յուրահատուկ գեղեցկությունը և այդ գեղեցկությունը նկատում են և կանայք, և տղամարդիկ։ Պտղի նորմալ զարգացման համար շատ կարևոր է, որպեսզի հղի կինը հետևի հիգենայի կանոններին։ Խորուրդ չի տրվում հղի կնոջը ներքին լվացումներ կատարել հատուկ ցնցուղներով, հաճախակի լոգանք ընդունել, արդյոք կարելի է մազերը ներկել քիմիական նյութերով գանգրացնել և այլը։ Հղիության առաջին երամսյակում պետք է զերծ մնալ այդ միջոցառումներից, որտեղ դրանք բոլոր դեպքերում քիմիական նյութեր են պարունակում։ Ինչ վերաբերում է շպարին, եթե կինը սովորել է և ինքը կունենա դիսկոմֆորտ, եթե չի օգտագործում շպարման միջոցներ, ապա իհարկե կարող է օգտագործել, բայց չափի մեջ, և պետք է փորձի, որպեսզի այդ շպարման կոսմետիկ միջոցները լինեն բնական նյութերից պատրաստված։ Հիմա ես դուր եկա գալիս թթու ուտելիքներ, երբ թթու եմ տեսնում կամ հոտ եմ քաշում, մոտս քարտադրություն է ուժեղ առաջանում, և բժիշկները ասում են, որ դա նորմալ է, դա հղիությունից է իհարկե։ Ֆոլատթթու, կալցիում, յոդ, երկաթ, տարբեր տեսակի վիտամիններ, սրանք այն տարրերն են, որոնք անհրաժեշտ են հղիին և իր կրծքի տակ աճող պտղին։ Հետևաբար, հղիանալուց առաջ, հղիության 3 եռամսյակներում և հետ ծննդաբերական շրջանում կանայք փնտրելու են այն մթերքը, որն ամենից շատ է պարունակում հիշյալ տարրերը։ Սակայն ոմանք սրտխառնոց կզգան սննդի որոշ տեսակների հոտից կամ անգամ դրանց անունից։ Ցանկալի է ընդունել ավելի դյուրամարս ուտելիքներ, ոչ տապակած, ոչ շատ աղի, ոչ շատ համեմված, ոչ շատ կծու։ Ցանկալի է ուտել ոչ թե 2-3 անգամ, այլ փոքր քանակներով, քիչ-քիչ քանակներով, բայց ավելի հաճախ։ Շուրջ 9 ամիս դուք և ձեր ապագա երեխան միասին ճանապարհ եք անցնում։ Եթե պտուղն առողջ է սաղմնադրվել, դուք վարում եք առողջ և բնականոն կենսակերպ, ստանում եք մասնագիտական խորհրդատվություն, ապա առաջիկա ամիսները ևս համաչափ կանցնեն։